Բարևձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բնիկ ժողովուրդներու միջազգային թադարանի նորություններու թողարկումը 6 նոյեմբեր 2019-ը։ Մուշի Սուրբ Մարինեի գեղեցին ոչնչացման եզրին է։ Էրդողանը մեծ դժվարությամբ կվերահսկի երկիր հարավ արևելքը։ Դամասկոսը գսպարնահարված է Լուրասալ Այնի և Թել Ավիվի թրքական բանակին։ Թրամփն ու Էրդողանը հաստատել են, որ իրենց հանդիպումը պիտի կայանա նոյեմբերի 13-ին Ուաշինգտոնի մեջ։ Ստամբուլահայ գործիչը Տարաս Խիստիլուցկին ներկայացրել է հայերեն մագնիշով։ Իուան Ալիո Գայոս Յալա բնիկ ժողովուրդներու միջազգային թադարանը հաջորդ ամիս վճիր պիտի կայացնե Գայոս Յալայի բնիկ ժողովուրդներու դեմ կատարված պատմական և ժամանակակից անարդարություններու 3 հիմնական գործերուն վերաբերյալ։ 2019 թվականի մայիսի սկիզբ գլոբալ հարթակը բնիկ ժողովուրդներու դեմ գործադրված պատմական և ժամանակակից անարդարություններու նկատմամբ արդյունավետ միջոցներու փոխհատուցման և վերականգնման համար թիմերը բնիկ ժողովուրդներու միջազգային թադարան 3 առանցին խնդրակիրներով։ Առաջին գործով գոչ կնե Սպանիո թագավորին անոր ժառանգներուն և իրավահաջորդներուն, Սպանիո կառավարության և անոր գործակալություններուն, Սպանիո ժողովրդի պատասխանատվության ենթարկելու Գայոս Յալայի բնիկ ժողովուրդներու թեմ 1493-1783 թվականներուն կատարված պատմական անարդարություններու համար, ինչպես նաև ապահովելու արդյունավետ միջոցներ վերականգնում և փոխհատուցում։ Երկրորդ գործով գոչ կնե Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության Թագուհին անոր ժառանգներուն և իրավահաջորդներուն Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության Կառավարության անոր գործակալություններուն, ինչպես նաև ժողովրդին պատասխանատվության ենթարկելու 1609 թվականին մինչ օրս Գայոս Յալայի բնիկ ժողովուրդներու դեմ կատարված պատմական և ժամանակակից անարդարություններու համար, ինչպես նաև ապահովելու արդյունավետ միջոցներ վերականգնում և փոխհատուցում։ Երրորդ գործով գոչ կնե Ֆրանսայի նախագահին, Ֆրանսայի կառավարության և անոր գործակալություններուն, ինչպես նաև Ֆրանսայի ժողովրդին պատասխանատվության ենթարկելու Գայոս Յալայի բնիկ ժողովուրդներու դեմ 1635-ին առ այսօր կատարված պատմական և ժամանակակից անարդարություններու համար և ապահովելու արդյունավետ միջոցներ վերականգնում և փոխհատուցում։ Բնիկ ժողովուրդներու միջազգային թադարանը վերանշված գործերուն առիթով վճիրը կգայացնե մինչև 2019 թվականի թեկտեմբեր 15-ը։ Ստորագրված է բնիկ ժողովուրդներու միջազգային թադարանի նախագահ Ալբերտ Թեթերևելի կողմէ։ Արեմտյան Հայաստանի Մուշի քալե թաղամասին գտնվող Սուրբ Մարինե եկեղեցին ցկված է փախտիկը մահաճույքին։ Եկեղեցի բադերուն մեծ մասը ու դանիքը փլած են, իսկ մնացած բադերուն վրա ջեղքեր հարաճացած են։ Մուշի մշակույթի և զբոսաշրջության նահանգային վարչության ինտերնետային գայքին արգելակոդի հայտարարված եկեղեցին տարածքը քաղաքի շարքման այլ պատմական վայրերու նման հայտնվեր է կանցակողերու թիրախին։ 2012 թվականի նախարարներու խորհրդի որոշմամբ եկեղեցին տարածքն ու հարագից շրջանները ուրգային բազմաթիվ հայկական հին շինություններ հայտարարվեցան քաղաքային վերափոխման տարածք։ Հետագային թադական գործ հարուցվեցավ, որուն ընթացքին թադարանը արգելք դրավ եկեղեցին հետ կապված որևէ գործողություն կատարելու վրա։ Մուշի Սուրբ Մարինե եկեղեցին Մուշ քաղաքի 7 եկեղեցիները ներ, գահամարվեր դարոնի ամենակեղեցիկ եկեղեցին, զորի երբեմն գանվանեին կաթողիկե։ Արեմտյան Հայաստանի Մուշի տարածքին գործող ու գանքուն եկեղեցիներն այսօր ոչ մեկը գործե, ավելին բոլորը բղձված են, քանդված, կողոպտված կամ խոնարված են։ Թրքական իշխանություններ աշխատանք են հերացուցին ԿԶԹՓ-ի քաղաքապետ Նիլուֆեր Էլիքի Ալմազին։ Ան Մարտինի Հարավարևելյան նահանգ են և գանդամակցի Քրդամետ ժողովուրդներու դեմոկրատական գուսակցության։ Ելմազը հետաքննվեր է Քրդստանի աշխատավորական գուսակցության ՊԿԿ-ի հետ համագործակցության մեղադրանքով, որ արգելված է Թուրքիո մեջ։ Այսպիսով ԿԶԹՓ-ի քաղաքապետը դարձավ 14-րդ քաղաքապետը, որը վերջերս հերացվել էր իր պաշտոնեն։ Ավելի վաղ իրենց պաշտոնները գործընծուցին Դիարբեկրի և Վանի քաղաքապետները, որոնք նույնպես կմեղադրվեին տարբեր հանցագործություններու մեջ, որոնց շարքին ՊԿԿ-ին անդամակցելու մեջ։ 1984 թվականին սկսած քրդական զինված պայքարը մերտ կթեժանա, մերտ կխաղաղի, փաչելուծված հարցը կմնա օդեն գահված։ Եվրոպան կսկսի քյուրդերուն իրավիճակը դիդարկել Թուրքիո մեջ քրդական հարցի ընդհանուր դեսլականով։ Իր հերթին Արեմտյան ամենահարաճատեմ փորձակետներ կգարձեն, որ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմեի երկրի հարավ արևելքի քաղաքական տարածքին մաքրումը հնարավոր անչատողականներ է։ Միայն կփարտացնե իրավիճակը և հարցը սարեցնելու փոխարեն անգրնագործ ընդունել վերահսկողությունը որոշ նահանգներու վրա։
Անկարան գրնակրդական գուսակցությունը վերաթարցնել խորհրդարան և ներքրավել երկրին համար որոշումներ կայացնելու գործին, բաբանելով երկրի տարածքային ամբողջականությունը։ Թուրքը ոչ բոլոր քրդերը անչադողականներ են, բայց Թուրքիո մեջ այսօր ով ընդունակ է այդպիսի քաչության։ Եթե Թուրքիան չհերանա Թելաբիադեն և Ռասել Այնեն, ապա Սուրիական Փանագը ռազմական գործողությամբ կվերցնի այդ տարածքները, նոյեմբերի 6-ին չորեքշաբթի օրը հայտարարել է Սուրիական կառավարության աղբյուրը։ Սուրիո դեմոկրատական ուժերը և Դամասկոսի միջև համացայնակիրի ստորագրում են, հետո երբ Սուրիական Փանագը մտավ իր երկրի հյուսիսային շրջանները, Անկարանը սկսեցավ պայքարել իր նոբադագին հասնելու համար Սուրիո վրա հարձակելով, հայտնել է Al Ahed News լրատվական ԳԱԿ-ի աղբյուրը։ Այս համացայնակերը չեզոքացված են այն բադրվագը, որով Թուրքիան գշարունակեր իր ներխուժումը Սուրիո տարածք։ Էրդողանի ծրագիրը ամբողջությամբ ցախողվեցավ սուրիական զինվորներու մուտքով երկրի արևելյան և հյուսիսարևելյան տարածքները ավելցուցեր է աղբյուրը։ Երբ սուրիական ուժերը լիովին դեղակայվին սահմաններու վրա, ավարտին կհասցվին ռուս-թրքական համատեղ բարեկային ծառայությունները։ Ըստ այս աղբյուրին, սահմանային շրջաններուն այդ բարեկային գործողություններու շարունակական վարումը լիովին բացառված է։ Եթե Թելաբիադն ու Ռասել Այնը վերաթարցնելու քաղաքական գործընթացը հաջողությամբ չբսակվի, ռազմական դարբերակը կմնա միակ լուծումը՝ վերջ տալու համար այս շրջաններու թրքական բռնակրավման, գրկնեց Սուրիո նախագահը քանի օր առաջ։ Ըստ Սուրիո նախագահի, ռազմական դարբերակը նույնպես կմնա սեղանին, որպեսզի Իդլիբ նահանգեն ահապեգիչները դուրս բերվին։ Անընդհատարձավ Ռուսաստանի և Հյուսիսային Սուրիո քրդերու միջև վերջերս ցերկ բերված համացայնակիրին, որ նպատակ ուներ հեշտացնելու Սուրիական Փանագի մուտքը հյուսիսային շրջաններ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու և Թուրքիո նախագահներ Դոնալդ Թրամփն ու Ռեջեփ Թայյիփ Էրդողանը պիտի հանդիպին նոյեմբերի 13-ին Ուաշինգտոնի մեջ։ Այսօր մասին հայտնել է Թուրքիո առաջնորդի գրասենյակը։ Նախորդին Էրդողանը հայտարարել էր, որ թեր չէ որոշած, թե արդյոք կգայանա նախադեսված հանդիպումը և կամ որոշում կգայացնե միայն Թրամփի հետ հերախոսազրույցին ետք։ Մեր նախագահ հերախոսազրույց ունեցել է Դոնալդ Թրամփին հետ, երկու նախագահներն էլ հաստատել են, որ Ուաշինգտոնի մեջ պիտի հանդիպին նոյեմբերի 13-ին։ Կողմերը քննարկել են նաև երկկողմ հարաբերությունները ու տարածաշրջանային խնդիրները, Ter.am-ի փոխանցումը քրված է հայտարարության մեջ։ Թուրքիա գլխավոր ընդդիմադիր ժողովրդը հանրապետական գուսակցության հայ անդամ Նուրհան Չեթինկայան սոցկայքի իրեջին 100 տարի առաջվա լուցկի դուպմը տեղադրել է հայերեն մագնիշով, գփոխանցե news.am-ը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հիմի Էլլերենկի ստեղծագործությունը Սահակ Սահակյանի կատարողությամբ։Սովորական ողջական դարբերակը ներկայացված Արեմատյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական ԳԱԿ-ի չեն։ Մնացեք խաղաղությամբ։